ասում են, որ դուք ծառեր եք կտրում։ Մենք պատասխանեմ, պարոն Ու սակուրաներ եք տնկում։ Ամենուրեք։ Պարոն քաղաքապետ, ցավոք սրտի այնտեղ դեռ այդ ինչ ծառեր, որ կտրել ենք դիմացի հատվածում, մի քանիսը մնացել են, դրանք թեղիներ են, կարող են տեսնել, թե ինչ ծառեր են կտրում։ Պարոն քաղաքապետ, միշտ էլ այդտեղ մենք բազմաթիվ գրություններ ենք ստացել, առկա էին կառավարության շենքի կողքերով եւ ետնամասով Մելիք Ադամյան փողոցում շատ խիստ վթարային, ծեր, փտած, հիվանդ, թեղի տեսակի ծառատեսակներ, որոնք դեռևս 22 թվականից ներառված էին ծրագրի մեջ փոխարինման համար, եւ արդյունքում այդ փողոցում երկու օրվա ընթացքում մեզ հաջողվել է բերել ջրագիծ, անցկացնել բոլորովին նոր ոռոգման համակարգ, հեռացվել է 59 թեղի տեսակի, նորից եմ կրկնում, ծեր, փտած, գրեթե սաղարթ չձևավորող, ուրեմն ծառատեսակներ, այդ 59-ի փոխարեն տնկվել է 82 կատալպա գնդաձև ծառատեսակ, որոնք իրենց չափսերով ավելի մեծ են, քան տնկվել են Թումանյան փողոցում, օրինակ, սրանք մոտ 15 տարեկան ծառեր են, կարծում եմ հենց այս տարի այդ որ անընդհատ աղաղակվում է այդ ստվերի հարցը, այդ ծառերը կունենան բավականին ստվեր։ Ինչ վերաբերվում է դրանց գնդաձևությանը, մենք կարծում ենք, որ ինչպես կառավարության շենքի կամ Հանրապետության հրապարակի ամբողջ տարածքում է ուրեմն գնդաձև ծառատեսակներ տնկվել հատուկ, որպեսզի չփակվի այդ ճարտարապետական կոթողների արտաքին տեսքերը, այնպես էլ այդ շենքերը գեղեցիկ են նաև իրենց կողքերից եւ ետնամասից, հետևաբար նույն մոտեցումը ցուցաբերվել է նաև կառավարության շենքի ամբողջ հարող տարածքով։ Պարոն Բեգոյան, ես մի քանի բան կարդամ, դուք խնդրում եմ մեկնաբանեք, էլի, Այո։ որովհետև օրինակ Facebook-յան մի հրապարակման մեջ, որը որ իմ էջով դրվել է, մենք ասել ենք, որ մենք վերջին 3 տարվա ընթացքում 45,8 հեկտար նոր կանաչ տարածք ենք ստեղծել Երևան քաղաքում։ Տնկել ենք 20,000 նոր ծառ Երևանում, եւ կոնկրետ նաև նշել ենք որոշ բան։ Ես ուզում եմ մեկնաբանությունները կարդալ եւ ակնկալում եմ ձեր մեկնաբանությունները դրա հետ կապված։ Մասնավորապես Գինոսյան Հայկը գրել է. «Էս որտեղ եք տնկել, երկիրը այդքան տարածք չունի»։ Պատասխանեմ։ Խնդրեմ։ Ես ամեն մանր չեմ կարող պատասխանել, բայց խոշորները պատասխանեմ։ Գինոսյան Հայկին կխնդրեմ այցելել Եռաբլուր պանթեոնին հարող լանջեր, որոնք հարում է, որը նաև հարում է Միասնիկյան պողոտային եւ կներեք, Իսակը պողոտային եւ այս կողմից որ փողոցն է, որ Մալաթիայից գալիս, Սեբաստիա պողոտային, 15 հեկտար տարածքում տնկվել է քաղաքային ուրբան անտառ, օգտագործվել են նաև շատ պտղատուներ, հիմնականում ծիրանենիներ, դրանք այս պահին, որովհետև ինձ ուղարկել են այդ նկարները, այս պահին շատ գեղեցիկ ծաղկման փուլում են եւ Գինոսյան Հայկը կարծում եմ կհիանա, եթե այցելի այդ վայր, այդ ծաղկման փուլն էլ կտեսնի եւ կվայելի։ Այնուհետև մարզահամերգային համալիրի մուտքին հարող աջ եւ ձախ կողմերում նույնպես հիմնվել է ուրբան անտառ, այդտեղ Երևանի քաղաքապետարանին պատկանող 8,5 հեկտար հողատարածքի վրա։ Մնացած հողատարածքները ուզում եմ նշել, որ պատկանում է այլ գերատեսչության եւ չի գտնվում Երևանի քաղաքապետարանի տիրույթում, հետեւաբար մենք որպես Երևանի քաղաքապետարանի կառույց այսպես իրավունք էլ չունենք այդ ծառատեսակները, ինչը ձեռք է բերում Երևան քաղաքը կամ մենք ենք աճեցնում, տնկենք այլ գերատեսչությունների տարածքներում, այսպես ասած, առանց քաղաքապետի Պարոն Բեգոյան, կարճ, որտեղ այս 45,8 հեկտարը։ Կարճ, կարճ։ Համալիրի մոտ, ուրեմն 8,5, Եռաբլուր 15 հեկտար, Հաղթանակ զբոսայգուն հարող լանջեր եւ մինչեւ այդպես որ իջնում է գյուղակադեմիայի դիմացի մասը, եթե չեմ սխալվում, այդ հատվածում մոտ 5 հեկտար, ունենք Նորքի երբեմնի այգիները, որը վերջերս տնկեցինք, 7 հեկտար, ունենք 1 հեկտար ավանվարչական շրջանի լանջերը, այդ հիմնական փողոցին հարող 1 հեկտար այդտեղ ունենք, մոտ 1 հեկտար նույնպես վերջերս, ոնց էր կոչվում, 6-րդ մասիվում, դուք էլ եք ներկա եղել, նոր շենքերի Լյուքսեմբուրգ փողոցին հարող տարածքում ունենք, այսպես, եւ ունենք ագրոանտառ, դա ուրեմն Փարոսի բլուրն է, որը ամբողջությամբ դեռ մի 4-5 հեկտար մնացել է, ամբողջությամբ պատված է պտղատու ծառատեսակներով, որը իր մեջ պարունակում է նաև սոցիալական բաղադրիչ, այդտեղ հիմնականում սալորենիներ եւ ուրեմն ծիրանենիներ են տնկված, բայց կան նաև խնձորենիներ, տանձենիներ եւ այսպես շարունակ, այդպես էլ այդտեղ Շատ լավ է, որ տեսակներից խոսեցիք, պարոն Բեգոյան, որովհետև երկրորդ ամենակարևոր հարցը այն է, այս ձեր մատնանշած 20,000 ծառերից տնկված քանի հատն է, որ սակուրա է, որովհետև տենց նաև շատ տարածված բան կա, թեզ կա, որ ամբողջը սակուրաներ են։ Ես կարող եմ պատասխանել հետևյալ կերպ, որ Երևանի քաղաքապետարանը, որքանով որ ես եմ հիշում ու վստահ եմ, ընդհանուր առմամբ 22 թվականից մինչև այս վերջերս Երևանի քաղաքապետարանը ձեռք է բերել, այսինքն մենք ընդամենը 100 սակուրա։ Այդ 100 սակուրայից ավել տնկած չենք կարող լինել, բայց իմ տեղեկություններով դեռ մի քանիսը տնկված չեն։ Եթե հաշվենք, որ այդ ամբողջ 100-ն էլ տնկված են, ասենք որ 20,000-ի մեջ ընդամենը 100 սակուրա է եղել։ Շատ լավ, պարոն Բեգոյան, բայց մեկը մենք դեռևս չենք կարողանում վստահ լինել, իսկ վստահությունը նաև գիտեք ինչու՞մ է գալիս, որովհետև օրինակ այ ի՞նչն է մեզ համոզելու, որ այդ ծառերը չեն չորանում։ 45,8 հեկտար տնկել եք, լավ եք արել։ Հիմա ինչ եք արել, որ այդ ծառերը չչորանան։ Նախ ուզում եմ նշել, որ ընդհանրապես Երևան քաղաքում եւ հատկապես այդ ուրբան անտառներում առանց ոռոգման համակարգի որևիցե տունկ չի իրականացվում։ Ամբողջ այդ 15 հեկտար կլինի 40 ավելացած, վստահորեն կարող եմ ասել, որ ավելացված 45 հեկտար կանաչ ֆոնդը լիովին ծածկված է ոռոգման համակարգով, հիմնականում անձրևացնող ոռոգման համակարգ։ Դա հանդիսանում է այդ կպչողականության եւ այդ անտառների գոյության հիմնական գրավականը։ Դրան գումարած նաեւ մասնագիտական հիմնարկ է աշխատում եւ սկսած դրանց պարարտացումից եւ դրանց հետ կատարվելիք խնամքի աշխատանքներից իրականացում է կազմակերպության ստորաբաժանումները եւ սա է հիմնական եւ որակյալ տնկանյութը։ Մենք այդ տարածքներում, անտառային տարածքներում, այսպես եթե կարելի ասել, մեծ, այսպես ասած, գնված ծառատեսակներ շատ քիչ ենք տնկում միայն ֆասադային հատվածներում։ Մնացած հատվածներում ծառատեսակները դա մեր աճացածն են եւ հետեւաբար դրանք ունեն շատ բարձր որակ երկուսն էլ իր հետ եւ այս սրանցով պայմանավորված այդ անտառները գոյություն ունեն։ Եւ ես կառաջարկեի բոլոր անձանց, միգուցե ձեր ֆեյսբուքյան էջով կամ քաղաքապետարանի, մի օր ուղղակի մեր ավտոմեքենաներով, մեր սպրինտեր տեսակի մեքենաներով, եթե կարիք լինի, նաև կվարձենք կամ կխնդրենք այլ ավտոբուսներ, ովքեր կասկածում են կամ տեղերը չգիտեն, կազմակերպել մի այսպիսի էքսկուրսիա բոլոր այդ վայրերում, այդ մարդկանց ուղղակի տեղում ցուցադրելու համար, ինչպես նաև հրավիրել լրագրողների։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Բեգոյան, ամփոփելով ձեր խոսքը, ստացվում է, որ մենք վերջին 3 տարվա ընթացքում 2,5 տարվա, եթե ավելի ճիշտ։ 2,5 տարվա ընթացքում Երևան քաղաքում տնկել ենք 45,8 հեկտար նոր հատվածներում ծառեր։ Այո։ Այդ ամբողջը ապահովել ենք ոռոգման համակարգով։ Այո։ Տնկել ենք մոտավորապես 20,000 տնկի։ Այո։ Տնկել ենք տնկիներ, որոնք որ դիմացկուն են, գիտնականները այդ ամբողջ ցանկով անցել են եւ վստահ են, որ այդ ծառերը ապրելու են։ Այո։ Ապահովել ենք 94% կպչողականություն այդ ծառերի։ Այո։ Շնորհակալություն, պարոն Ձեզ էլ եմ Այսքանը։